Հայաստանը պետք է բռնի Թուրքիայի մեկնազրկն ու օգտագործի ռեգիոնալ խաղաղության հասնելու համար։ Հերթական անգամ Թուրքիան արտահայտել է այդ միտքը։ Այս անգամ շաբաթավերջին տեղի ունեցած ԱԽ նիստի արդյունքում ընդունված հայտարարության մեջ, որում իհարկե խոսք չի եղել միայն Հայաստանի հետ հարաբերության կամ Կովկասյան խնդիրների մասին։ Այդուհանդերձ հանգամանքը, որ ԱԽ նիստի արդյունքում եղել է անդրադարձ նաև Հայաստանի հետ հարաբերությանը, անկասկած հուշում է, որ թեման Անկարայի համար ունի էական նշանակություն։ Իհարկե Թուրքիան այդ մասին խոսում է վերամբարձ դիրքերից, հայտարարելով, որ Հայաստանը պետք է բռնի ձեռքը և անգամ ակնարկելով, որ հակառակ դեպքում կունենա խնդիրներ։ Իսկ խնդիրները, ինչպես հայտնի է, ստեղծվում են ադրբեջանական ագրեսիայի միջոցով։ Եվ իհարկե կասկածիցվել է, որ Անկարան Հայաստանի հետ հարաբերության հարցը շոշափելով խոսում են նախ և առաջ իհարկե Մոսկվայի, անկասկած նաև Վաշինգտոնի ու Փարիզի հետ, նվազագույնը որպես Մինսկի խմբի համանախագահներ, որոնք ձևաչափային գերակայություն ունեն Կովկասի առանցքային հայ-ադրբեջանական արցախյան հակամարտությունում։ Այդուհանդերձ Հայաստանի հետ հարաբերությունը Թուրքիայի հաճախակի անդրադարձը վկայում է, որ Անկարայի համար այս խնդիրը դարձել է որոշակիորեն արդիական։ Չասենք հրատապ, բայց որոշակի արդիական, ինչը թելադրված է գուցե այն բարդ իրավիճակով, որում հայտնվել է Թուրքիայի Էրդողանյան քաղաքականությունը։ Այդ քաղաքականությունը բախվում է ռեսուրսների լրջագույն սղության։ Հիմա թեև Էրդողանը հերքում է արտահերթ ընտրության հնարավորությունը, բայց այդ հեռանկարը նրա առաջ կարող է հառնել ավելի ու ավելի լրջորեն։ Ավելին, դա կարող է լինել շատ ավելի լուրջ մարտահրավեր, քան 2016-ի հեղաշարժման փորձը։ Ահա այդ իրավիճակում Հայաստանի հետ հարաբերության թեման զարգացնելը Թուրքիայի համար կարող է դառնալ, այսպես ասած, կանգ առնելու, շունչ քաշելու դադարի միջոց։ Իհարկե դա կախված է նրանից, թե Անկարան ինչպես կկարողանա կառուցել այդ գործընթացը նախ և առաջ Ռուսաստանի և ԱՄՆ-ի հետ հարաբերության համատեքստում։ Բայց այն, որ Անկարան ձգտում է դրան և պարբերաբար հղում ազդակներ, անկասկած է։ Այլ հարց է, թե Ռուսաստանն ու ԱՄՆ-ն ինչ պայմաններով են պատրաստ ընդունել ազդակները, հատկապես տեսնելով, որ այդ հարցում Էրդողանն ունի իրենց կարիքը։ Երևանը իր հերթին փորձում է օգտագործել այդ իրավիճակը և քաղել առավելագույնը, թեև ընդհանուր առմամբ քաղելու բան առայժմ գրեթե չկա կամ շատ քիչ է։ Այդուհանդերձ այդ իմաստով շտապել պետք չէ առավելևս որևէ պատրանքով կամ ավելորդ սպասումով և ակնկալիքով, սակայն պետք չէ նաև ուշանալ և հետ մնալ ավելի լայն և խորը շերտերով գործընթացներից, որովհետև բուն իրողություններն անշուշտ Թուրքիայի իշխանության վերամբարձ տոնի տակ են։